Ամերիկյան կեղտոտ խաղեր ֆիլմը հիշում եք, մասնակիցները այնքան պետք է իրար սպանեն, որ վերջում մեկը ողջ մնա եւ հաղթի։ Արդյոք այս սցենարը չեք նմանեցնում հայ ժողովրդի այսօրվա ճակատագրին։ Իրենց ընդդիմադիր հրճակած ազգակործանները գործում են հենց այս ֆիլմի սցենարով։ Հային հայի դեմ հանելով կսկսեն քաղաքացիական պատերազմ։ Հայերն էլ այնքան իրար կսպանեն, որ վերջում կմնա իրենց կլանը, իրենց գերդաստանով։ Շատ մեծ գումարներ են ներդրել մեդիադաշտում եւ հայ ժողովրդի ենթարկում են մեդիա տերորի։ Առաջին հայացքից թվում է, թե չեն կարող ոչինչ անել, բայց արդյունքը ցույց է տալիս հակառակը։ Ամեն ֆեյք անձի վճարում են ամսական 200-ից 500 հազար դրամ, կախված նրանից անձը ստատուսներ է գրում, թե կոմենտներ։ Հիմնական թիրախը Facebook-ի հայությունն է, եւ մինչ մենք նրանց մեդիաների միջոցով կտանկների ենք ենթարկվում, Արցախում գրվում է կեղտոտ խաղերի հաջորդ սեզոնի սցենարը։ Ինչ անել այս պարագայում? Չտրվել սադրանքների, չտարածել այդ լրատվականների գրառումները, տեսնելու դեպքում անմիջապես բլոկել։ Վերջին երկու ամիսներին մենք չենք ապրում, մենք գոյատևում ենք, մենք ապրել մեռնելու կռիվ ենք տալիս, և եթե այսպես շարունակվի, Հայաստանը կհայաթափվի, որն էլ նրանց ծրագրի ամենագլխավոր կետն է։ Հայաստանը կկորցնի պետականությունը, աշխարհով մեկ սփռված հայի փշրանքներն էլ կդառնան քոչ որ մի ցեղատեսակ։ Նայենք իրականությանը ուղիղ և բողոքելու փոխարեն լուծումը գտնենք։ Սա 1915 թվականը չէ, որ լուր մորթվենք, պետք է պայքարենք, պետք է խոսենք, պետք է տեր կանգնենք մեր երկրին, և այս ամենը պետք է անենք այսօր, քանի որ վաղը կարող է ուշ լինել, վաղը կարող է չլինել։ Ընթերցում եմ Բակուր Մելքոնյանի գրառումը, որը յուրաքանչյուրիս մտորելու առիթ է տալիս. Փրկություն կա։ Մայաներին շատերս ենք ճանաչում իրենց հանրաճանաչ օրացույցի պատճառով։ Ավելի խորը ուսումնասիրացները գիտեն, որ մայաները ունեցել են ուժեղ գիտություն, շատ զարգացած է եղել աստղագիտությունը, մաթեմատիկան և մշակույթը։ Ապրելով մեր թվարկությունից առաջ 2000-ից 300 թվականներին, կառուցել են լիքը քաղաքներ և գյուղեր։ Այս պահին պեղված և հայտնաբերված են մոտ 1000 քաղաք և 3000 գյուղ։ Կարծես թե ամեն ինչ ճիշտ են արել, բայց այսօր գոյություն չունեն, վերացել են։ Ասորեստան պետությունը գոյություն է ունեցել 1800 տարի, նորից հզոր պետություն, մայրենի լեզու, մշակույթ, ավանդույթներ ու էլի չկան։ Ասորիները ամբողջ աշխարհում մոտ 1 միլիոն են մնացել, և այն էլ ձուլվել են այն ազգերի հետ, որտեղ ապրում են։ Հարց է ծագում. ինչու՞, պարզվում է, կա շատ պարզ պատասխան. դրանք հին ազգեր են, իսկ հին ազգերին բնորոշ է մահանալը, իսկ ով ենք մենք հայերս։ Իհարկե, ուժեղ մշակույթ և պատմություն ունեցող առաջին քրիստոնեական պետություն հռչակած, շատ խելացի հին ազգ ենք, հպարտությամբ կասենք մենք առանց ուշադրություն դարձնելու հին բառի վրա, և շատ իզուր, մենք հին ազգ ենք և մենք մեռնում ենք։ Տխուր է հնչում, չէ՞, բայց սա է իրականությունը, միթե ելք չկա։ 1896 թվականին 20 հրեա ազգասեր գործարար գիտակցեց և ընդունեց, որ հրեա ազգը հին ազգ է և ոչնչացման եզրին է, ու եթե քայլեր չձեռնարկվի, ազգը կվերանա։ Ստեղծվեց սիոնիստական գաղափարախոսությունը, որը տարածվեց ազգի մեջ, մի ազգի, որը նույնիսկ այդ ժամանակ հող չուներ, պետականություն չուներ։ Հրեա ազգը փոխվեց, հրեա հին ազգը ոչ միայն փրկվեց, այլ ստեղծեց պետություն, որը աշխարհի հզորագույն պետություններից է, եթե ոչ ամենահզորը։ Այս պատերազմը ապտակ էր մեր հին քնած ազգին, որը հոգնել ու քնած էր։ Ապտակը արթնացրեց մեզ, և ուրեմն փրկություն կա, չքնեք։ Իրենց ընդդիմադիր հրճակած կուսակցությունները ակտիվ շարունակում են երկրի ավիրման փորձերն իրականացնել, որն առայժմ կանխում է ժողովուրդը, կանխում է սահմանից իջած զինվորը, կանխում է հասարակ քաղաքացին։ Իսկ ինչ է անում երկրի նախագահը և առհասարակ ինչ դեր ունի նա։ Նախագահ Արմեն Սարգսյանը հայտարարել է. «Կարծում էի, որ կառավարությունն առաջինը կարձագանքի նախագահի առաջարկությանը, այսինքն հրաժարական կտա»։ Արմեն Սարգսյանը բազմիցս է ապացուցել, որ նա ոչ երկրի, ոչ ժողովրդի, ոչ էլ գործող իշխանությունների կողքին չէ։ Ինչու նա տենչած ստանալ Հայաստանի նախագահի բաղձալի աթոռը, կամ ծերության օրերն էր ցանկանում լցնել և իրեն կարևոր զգալ, կամ ավելի վերևներից հրաման ուներ։ Իսկ ինչ արեց նախագահը պատերազմի 45 օրերի ընթացքում? Ոչինչ չարեց։
Լուր հետևեց ընթացքին, որի ավարտին բնականաբար ինքն ամենատեղյակն էր։ Իսկ ինչ արեց նրա սիրելի եւ անձնական դոնոր Անգլիան։ Բացահայտ սա տարեց Ադրբեջանին եւ Թուրքիային։ Մենք ժողովուրդս նրան չենք ընտրել եւ պատերազմից հետո կարծում էինք, որ նա այնքան խոհեմություն կունենա, որ չի փորձի էժանագին մանիպուլյացիաներ անել, հայտարարելով, թե Փաշինյանի ստորագրած համաձայնագրի մասին իմացել է մամուլից։ Այնինչ պարզվում է, որ նախագահ Սարգսյանը լավ է տեղյակ է եղել այն փաստաթղթից, որի տակ հետագայում իրենց ստորագրությունը պետք է դնեին Փաշինյանը, Պուտինն ու Ալիևը։ Ավելին, նա տեղյակ է եղել դեռ մինչև Փաշինյանի իշխանության գալը, եւ չմոռանանք, որ երբ իրականացվեց Թավշյա հեղափոխությունը, Սերժ Սարգսյանը նրան արդեն նախագահ էր կարգել։ Եվ Փաշինյանը չհեռացրեց նրան պաշտոնից, քանի որ Ամուլսարի արքան առաջին հայացքից ժողովրդի լեզվով ասած անշարժ էր երևում եւ փորձում էր ժողովրդի աչքին բարի պապիկ թվալ, սակայն բոլորս տեսանք նրա կառավարման եւ նրա անգործության հետևանքները։ Հիմա ընտրությունը Արմեն Սարգսյանինն է. Կամ այս երկրում ինքը պարզապես ձայնազուրկ ֆիգուր է, կամ շարքային մանիպուլյատոր, ով փորձում է ամեն կերպ խուսափել պատասխանատվությունից։ Բոլորս էլ քաջ ակցում ենք, որ եթե այս պատերազմը հաղթեինք, բոլորը իրենց այդ հաղթանակի տերն ու ամենակարևոր անձը կհամարեին։ Սկսած մանդատը վայր դնող իմ քայլականներից, սկսած հենց այս ազգակործան միտինգավոր ընդդիմադիրներից, վերջացրած նախագահ Սարգսյանով, բայց քանի որ պարտվել ենք պատերազմը, ստացվում է, որ պարտվել է միայն Նիկոլ Փաշինյանը։ Ես պարզապես թե Արմեն Սարգսյանին, թե Գագիկ Ծառուկյանին, թե Իշխան Սաղաթելյանին ու Արթուր Վանեցյանին, թե Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին, թե մեծապատիվ վերնատնական Վազգեն Մանուկյանին ու հրապարակի մտավորականներին, թե մնացած իրենց ընդդիմադիր հրճակած անձանց պատերազմի 45 օրերին չեմ տեսել։ Որտեղ էիք դուք պատերազմի այդ օրերի ընթացքում, որտեղ էիք, երբ ամեն մի տուն, ամեն մի ընտանիք, ամեն մի հայ պատերազմում էր Թուրքիայի դեմ։ Դուք այդ ժամանակ էլ ինչպես հիմա աթոռի կռիվ էիք տալիս, այնպես որ վազն անցեք, հանգիստ թողեք մեր տանջված երկիրը, հեռացեք, որպեսզի Փաշինյանն ու իր ժողովուրդը շարունակեն ոտքի հանել, բուժել ու վիրակապել Հայաստան աշխարի ձեր կողմից հասցված վերքերը։ Ընթերցում եմ Շահան Նաթալիի խոսքերը, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Մեռելները որքան ալ սուրբ ըլլան, անոնք երկրային ապրանքներ ու տեր ու վաճառողը չեն կրնա ըլլալ։ Եվ մենք կուլանք, որ օտար գնորդը անապատներու ավազներու մեջ փոշիացած մեր ոսկորներուն ավելի գին չի տար, քան ավազի մը արժեքը, կվրթովինք, որ այնտեղ սողացող օցին ավելի արժեք կուտա եւ գազանին մորթի մը գին գոնե։ Ծախողը ով որ է, գինը անոր կուտան եւ ոչ թե արցունքոտ աչքերով առևտուրին ականատես մուրացկանին։ Ինչով տարբեր է մեր այսօրի դիրքը այդ մուրացկանեն։Դիտորդների խումբը օրեր առաջ հայտարարություն էր տարածել, որտեղ արդարադատության նախարարությունը գործունեության կարգի փոփոխությամբ սահմանափակել է դիտորդական խմբի գործունեությունը։ Մասնավորապես կետերից մեկով սահմանվել է, որ խմբի անդամը ոչ աշխատանքային ժամերին քրեակատարողական հիմնարկ կարող է այցելել քրեակատարողական հիմնարկի վարչակազմի որոշմամբ։ Այսինքն վերահսկողություն իրականացնող մարմինը պետք է հիմնարկի վարչակազմից թույլտվություն ստանա նրան վերահսկելու համար։ Խմբի կարծիքով տրամաբանությունից դուրս այս կարգավորումը ոչ միայն անհասկանալի է, այլև որևէ կերպ չի տեղավորվում ողջամտության սահմաններում։ Բացի դրանից, կարգով սահմանված է, որ անհրաժեշտության դեպքում խումբն իր գործունեության մեջ կարող է ներգրավել համապատասխան մասնագիտական ուղղվածությամբ փորձագետներ։ Փորձագետների համար առաջադրվում է նույն պահանջը, ինչ անդամների համար, նաև պարտադիր պայման է նրանց մրցույթով ներգրավելը։ Պարտադիր պայմանների մեջ է մտնում, որ որպես փորձագետ առաջադրվող անձը պետք է հանդիսանա հասարակական կազմակերպության այն ներկայացուցիչը, ով ունի քրեակատարողական ոլորտի 2 կամ ավելի տարվա գործունեության փորձ վերջին 5 տարիների ընթացքում։ Ծա դիտորդների գործունեության նկատմամբ ոտնձգություն է խմբին ցանկանում են լրացնել։ Այդ չհիմնավորված սահմանափակումները խիստ բացասաբար են ազդում մեր գործունեության վրա։ Նման կարգավորում կիրառելիս նախագիծը մշակողները ճիշտ չեն պատկերացրել խմբի գործունեությունը, ավելին անտեսում են մեզ հետ ձեռք բերված ընդհանուր պայմանավորվածությունները, նշում է փաստաբան դիտորդական խմբի անդամ Արա Ղարագյոզյանը։ Եթե արդարադատության նախարարության հրամանին հետևենք, ապա եթե ոչ աշխատանքային ժամի քրեակատարողական հիմնարկում խոշտանգում տեղի ունենա, եւ մենք այդ մասին ահազանգ ստանանք, ապա մինչև քրեակատարողական հիմնարկի վարչակազմը թույլ չտա,
Անկախ դիտորդական խումբը չի կարող իր աչքերով տեսնել, լուսանկարել, արձանագրել այդ վերաբերմունքի փաստը։ Այսինքն սրանով նաև ոտնահարվում է խոշտանգումներից զերծ մնալու իրավունքը։ Դիտորդական խմբի գործունեության մեջ լուրջ միջամտություն է, ժողովրդավարական պետություններում այսպիսի միջամտություններն անթույլատրելի են։ Խմբի անդամներից Ռոբերտ Ռևազյանը փաստում է, նախկին կարգով դիտորդական խումբն անարգել իրավունք չուներ ցանկացած օր ցանկացած ժամի մտնել քրեակատարողական հիմնարկ։ Նոր կարգով թեև սահմանվում է, որ դիտորդական խումբը կարող է անարգել մտնել քրեակատարողական հիմնարկ, սակայն ոչ աշխատանքային ժամերին մուտք գործելու համար պետք է ունենալ քրեակատարողական հիմնարկի պետի թույլտվություն։ Սա տրամաբանությունից զուրկ իրավակարգավորում է, ստացվում է, որ վերահսկողություն սահմանող մարմինը վերահսկվողից թույլտվություն հայցի իրեն վերահսկելու համար, նշում է փաստաբան Ռևազյանը։ Այնինչ ՀՀԱՆ քրեակատարողական ծառայության շտաբի պետի տեղակալ Վահեն Անուշյանի պնդմամբ, քրեակատարողական հիմնարկներ դիտորդական խմբի մուտքի և ելքի կարգի փոփոխությունների հետ փոփոխությունները միտված են դիտորդների մուտքը և տեղաշարժն ավելի պատշաճ կազմակերպելուն։